ասեմ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Պարոն Կարապետյան, պարոն Կարապետյան, պարոն Կարապետյան։ Պարոն Մանուկյան, քնար, մի րոպե։ Մեր գործընկերներին, թույլ տվեք մեր գործընկերներին շատ կարճ պարզաբանել։ Կարգի։ Պարոն Առաքելյան, ձեր պարտականությունների մասին դատարանը որոշում է կայացրել։ Պարոն Մանուկյանը կուղեկցի ձեզ, շնորհակալություն։ Պարոն Մանուկյանը կուղեկցի, իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք դատարան, որովհետև դուք ապօրինի մեզ զրկել եք։ Դա դատարանը Դատարանը կորոշի։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե Ալեն Սիմոնյանը քաղաքացին ինչպես պնդում էր, թքեց քաղաքացու վրա, ձեռքերը ոլորել տվեց, պատասխանատվության չի ենթարկվեց, այս դեպքում պատասխանատվության է ենթարկվել։ Այդ թվում և պարոն Կոնջարյանի ենթադրյալ բնակարանի կոռուպցիոն դրսևորումը իր կոկորդին է մնացել։ Դա է Ըստ էության ինչ է եղել առաջի ատյանում։ Չենք անում, որ ջան, դուրս ենք գալիս։ Դու արդեն քնար, լրատվական աշխատանք ես իրականացնում։ Չէ, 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 կբացատրեք դրսում, կբացատրեք դրսում, հարգելի, լսի, դուք կբացատրեք, պարոն Մանուկյան, խնդրում եմ, ձեր սենյակում պարզաբանել։ Ձեր սենյակում չենք խառնվել։ Ճանապարհը բացեք մի հատ։ Հարգելի օպերատորներ, խնդրում եմ, Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը, Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը մեզ ապօրինի զրկել է հավատարմագրումից։ Ես դեռևս 1 տարի առաջ, երբ որ ինքը նման որոշում կայացրեց, Արթուր Հովհաննիսյանի խմբակցության քարտուղարն ասում, մենք դատարանում հաղթել ենք այդ գործը, իրենք բողոքարկել են վերաքննիչ դատարան։ Այսինքն Դավիթ Առաքելյանի արդեն իսկ կայացրած մեկ որոշումը ինձ հավատարմագրումից զրկելու մասով արդեն դատարանում կա վճիռ, որ մենք հաղթել ենք, իրենք բողոքարկել են։ Ճանապարհը բացեք։ Հիմա ճանապարհը բացեք, որ կարող արեք։ Ճանապարհը բացեք։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի պատգամավորներ, դուրս են գալիս։ Հա, վсё։